Սամվել Բաբայանի, ինչ կասեք, Սամվել Բաբայանի պնդումը, որը զանգել է ձեզ, պարոն Սեֆիլյան, եւ ինչ է ասել։ Հոկտեմբերի 27-ի հետ կապված, պարոն Սեֆիլյան, նայ, այդ ինձ նոր ինձ էլ են ուղարկել, ես էլ էի ուզում հարցնել, անկեղծ ասած։ Լսել եմ տեսանյութը, որ վերջերս նկարահանվել է Բաբայանը, տեսել եմ, եւ ինձ շատեր ասում էին՝ ինչու չեք պատասխանում։ Ես ասել եմ, եթե հնչեղություն ստանա, այդ ժամանակ կպատասխանեմ։ Հիմա քանի որ հնչեցրիք, պիտի պատասխանեմ։ Խոսքը վերաբերում է ոչ թե ինքն է զանգել, այլ ես եմ զանգել։ Այստեղ եւ խոսքը վերաբերում է ոչ թե զանգը տեղի է ունեցել, թե տեղի չի ունեցել, զանգը տեղի է ունեցել։ Այդ այստեղ կեղծիքը եւ սուտը վերաբերում է նրան, որ իբրև թե ես ինչ եմ ասել։ Դուք ասել եք ինչ որ սատկել է։ Մորուքը, մորուքը, Մորուքը։ Մորուքը, մորուքը, ներողություն։ Այդպես էին գրել։ Խնդրեմ, սա բացաբան, ինչ ասեմ, անհեթեթ մի կեղծիք է։ Այսինքն, եթե մարդը տրամաբանություն ունենա, պիտի նախ 25 տարի է անցել եւ նորեն հիշել, որ ես այդպիսի բան եմ ասել։ Եւ միջայլոց է ձայնագրությունները բոլորը սղագրված են։ Հոկտեմբերի 27-ի գործով այդ ամեն ինչի սղագրությունը կա։ Եվ եթե այդպիսի բան ես հնչեցրել եմ, թող պարոն Բաբայանը ցույց տա այդ սղագրությունը։ Ուստի ես մեղմ եմ պատասխանում, չեմ ուզում ավելի խորանալ, բացահայտ կեղծիք է, վստահաբար նենք նպատակներ հետապնդելով, եւ եթե կարողանա ապացուցել իր ասածը, թող ապացուցի, եթե չի կարողանա, ապա մեր ժողովուրդը թող գնահատականը տա այդ գործիչի նկատմամբ։